Մեկից հարուստ Վանգինա, ինչ սատանութենով աղքատմը մեկից կհարստանը։ Հետեդոր հատշրողվող ընգեր գիմնաոր, վլան մարդ նաղայ է տարձի, կերթա մոտ, բարև կսե։ Հարուստ կհարցու, դու վանիս, ես կզի չմճանչնա։ Դոյա, զիսի չսճանչնա, ես ու դու հետ իրար ուրախցի, հետ իրար լացերինք, մեկ տեղ իրար ծուացնինք պարգի, հմալ շուտ մորցար։ Հարուստ ներես կշրջի, կհիրենա։ Մեծ ուրեկը սերին, աղքատ նոր մեկից կհարստնա, ենց իավորնի, եպցին հեծնա, զաստված կմորնա, եպիչնա, աստին ու զաստված կհիշա։